Բարև ձեզ, հարգելի հյուրեր, ներկաներ։ Եթե ընդունենք այն իրողությունը, որ գրքի հետ հանդիպումը տոն է, ապա այսօր հնգակի տոն է։ Մինչ յուրաքանչյուր գրքի հետ առանձին կհանդիպենք, ամփոփ ներկայացնեմ այն ծրագիրը, որի մեկնարկային արդյունքն արդեն ունենք և որի առիթով հանդիպել ենք այսօր։ 2022 թվականին Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը մեկնարկեց մի ծրագիր, որը կոչվում է «Հայ մշակույթը հանրահռչակող օտարալեզու գրականություն»։ Ծրագրի շրջանակում 22 թվականին արդեն հասցրել ենք հրատարակել 5 անուն գիր։ Հարգելի ներկաներ, ինչպես արդեն նշվեց, այսօր տոնում ենք հուշարձանների և տեսարժան վայրերի միջազգային օրը։ Եվ ես ուզում եմ նախ շնորհավորել բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց մասնագիտական գործունեությամբ ամեն օր նպաստում են հուշարձանների պահպանությանը, պահպանության երաշխավորմանը, հուշարձանների հանրայնացմանն ու միջազգայնացմանը։ Ցավոք սրտի այն ժամանակները, որոնցում ապրում ենք մենք, ամենևին բարենպաստ համարել անվտանգության, հուշարձանների անվտանգության տեսակետից հնարավոր չէ, աշխարհն է անհանգիստ, աշխարհակաղակական պրոցեսների և վայրիվերունների համատեքստում ոչնչանում են ամբողջական մշակութային շերտեր, ֆիզիկապես են ոչնչանում, բայց ցավոք սրտի նաև մեր ժամանակներում ֆիզիկական անվտանգության խնդրին զուգահեռ չափազանց լուրջ արճակատուններ են տեղի ունենում նաև տեղեկատվական դաշտում, և ցավոք սրտի շատ հաճախ մենք պարզապես անպատրաստ ենք լինում այդ մարտահրավերներին և այդ ճակատամարտերին։ Մենք ամեն օր կրում ենք այդ տագնապը, այդ վիշտը մեր մշակութային արժեքների կամ փաստացի ոչնչացման, կամ դրանց ոչնչացման վտանգի։ Եվ մեր հակառակորդները, մեր թշնամիները չեն խնայում ֆինանսական ռեսուրսներ, ունեն ահռելի տեղեկատվական պաշարներ այդ պատերազմը վարելու, և մեր այս նախաձեռնության կարևորագույն նպատակներից մեկը լրացնել տասնամյակներով ձևավորված այն տեղեկատվական բացը, որը մեզ դարձում է այս առումով չափազանց ուժեղ։ Ես չեմ կարող հերքել կամ անտեսել այն ահռելի աշխատանքը, որ արվել է վերջին տարիներին, բայց դրանք բավարար համարել հնարավոր չէ, որովհետև հիմնականում այս խնդիրները մնացել են նեղ գիտական հետաքրքրությունների շրջանակներում, հրատարակվող աշխատությունները հիմնականում ծառայված են եղել գիտական ապարատով, գիտական հասկացություններով, այսինքն հիմնականում վարվել է գիտական քաղաքականություն և անտեսվել է հանրայնացման այս արժեքները հանրամատչելի դարձնելու հանգամանքը, և որ ամենակարևորն է, բավարար համարել այս աշխատությունների թարգմանությունների ծավալը իհարկե չի կարելի։ Այստեղ նստած են մարդիկ, որոնք մեծ ներդրում են այս պրոցեսներում, և հենց այդ նպատակով մենք ստեղծեցինք, սահմանեցինք պետական այս դրամաշնորհային ծրագիրը, որի կարևորագույն նպատակներից մեկն է նախ դարձնել նյութը մատուցվող հանրամատչելի, ապա այդ նյութը դարձնել հասանելի միջազգային հանրության։ Այսինքն մենք սրանով լուծում ենք ոչ միայն և ոչ այնքան գիտական քաղաքականության խնդիր, որքան տեղեկատվական քաղաքականության խնդիր։ Եվ եթե մեր արժեքները այդ ու հանդերձ մնում են ամուր միջազգային տեղեկատվական հարթակներում իրենց տեղում, դա իրենց ինքնության անհերքելի փաստն է, և հաճախ մեր հակառակորդների ուղղակի անեկդոտիկ հրապարակումները, անեկդոտիկ աշխատությունները այս արժեքների յուրացման։ Որքան է, որ ճշմարտությունը ամուր լինի և անհերքելի, շատ աշխատանք ունենք այս առումով տանելու, և ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել բոլոր այն հաստատություններին, այն հեղինակներին, որոնք օգտվեցին այս հնարավորությունից, և այսօր մեր սեղանին դրված են իսկապես լուրջ հետաքրքրություն ներկայացնող աշխատություններ։ Այս տարի շատ ավելի մեծ է հետաքրքրությունը այս անվանակարգի դրամաշնորհային հանդեպ, մենք ունենք 10 հայտ, մենք գիտենք, որ լուրջ աշխատանք ունենք անելու դուդուկի ինքնության առումով, Տիրանափողի ազգային պատկանելության առումով, թե պետք է մեզ որ դա ճանաչել է որպես հայկական մշակութային արժեք, բայց ամեն դեպքում մարդները դեռ շարունակվում են այս ուղղությամբ։ Մենք գիտենք, թե ինչ ահռելի տեղեկատվական քաղաքականություն է իրականացվում ուրարտագիտության բնագավառում,
Եվ ընդհանրապես այս պրոցեսը պետք է լինի շատ ինտենսիվ, շարունակական, որ մենք կարողանանք քիչ թե շատ ամրապնդել մեր դիրքերը միջազգային տեղեկատվական հարթակներում. Գրքերի հասցեատերերը իրական մեր երկրի սահմաններից դուրս են, գրքերը տարածվում են ինչպես տարբեր հայագիտական կենտրոններում, գրադարաններում և դրան էապես նպաստում են արտաքին գործերի նախարարության մեր գործընկերները, այնպես որ նորից ու նորից շնորհավորում են բոլորիս և մաղթում են, որ ծրագիրը լինի շարունակական և արդյունավետ։ Շնորհակալություն։ Մեծագով պարոն ողնախարար, նախարարությունների ներկայացուցիչներ, ուղեկիցներ և հյուրեր, առաջինը ես ինձ ներկայացնեմ, ես Ռուբեն Գալչյանն եմ, հարթեզագետ եմ, կարող է հարցնեք ինչ գիտով եմ ես ասել, հիսով ներկայացնեմ մի քիչ։ Բայց ես նույն ընթացքում հարթեզագետ եմ, նաև ոգաբարձու եմ հայ ճարտարապետության ուսումնասիրող հիմնադրամի ուսումնասիրողի։ Եթե ինձ որ պատիվը տվես, որ ներկայացնեմ այսօր։ Այս աշխատանքը, որ այսօր դուք պետք է տեսնեք, շատ կարևոր, շատ կարևոր աշխատություն է այսօրվա իրական վիճակին դեմ լինելով, քաղաքական վիճակից ելնելով։ Եվ ես շատ ուրախ եմ, որ կրթության, գիտության և մշակույթի նախարարությունը ձեռնարկել է օտարալեզու այս գրականության տպագրությունը և թվումը աշխարհում մեկ, քանի որ սա մեր մշակույթի ներկայացուցիչն է և մենք ծանոթ պիտի աշխարհին ծանոթանանք մեր մշակույթով, ամենակարևոր գործոնով։ Գիրքը հեղինակել է պարոն Ռաֆիկ Պորտոշյանը, դրա խմբագիրն է Կալիֆոռնիայի Դեյվիս համալսարանի հայազգի պրոֆեսոր ուհի Թալին Գրիգորը, արվեստի պատմության պրոֆեսորը, և պարունակում է տարբեր լուսանկարներ, որոնցից լուսանկարիչներից են ինքը Ռաֆին, Սամվել Հանգուցյան, Սամվել Կարապետյանը և ուրիշ հայտնի նկարիչներ, լուսանկարիչներ, ինչպես Զավեն Սարգսյանը և այլն։ Մի քանի բառ գրքի պարունակության մասին։ Գիրքը առաջի հերթին ներկայացնում է Արցախի պատմությունը, անգլերենով գիրքը ներկայացնում է Արցախի պատմությունը 3-4 էջում։ Հետո 10 էջից ավել հատկացված է նախկինում առաջին մեր Արցախյան պատերազմի ընթացքում և նախքան է կատարված Ադրբեջանի ավերումները, ինչպես որ նրանք ոչնչացրել են մեր մշակույթային ժառանգությունը։ Գրքի անունն էլ, անգլերենով ես թարգմանեմ, վտանգված հայ քրիստոնեական մշակույթի մշակույթը և նրա հուշարձանները։ Սա խոսում է, գիրքը ներկայացնում է ուրեմն երրորդ մասը, երկրորդ մասը, որ նշացին ոչնչացված մշակույթային պոթողներն են, որոնք կարացել են մինչև վերջին թվականի պատերազմը և դրանից մինչև 1920 թիվը, 2020 թիվը ներկայացնում։ Այդ մասին կան առաջին աշխատություններ ևս ավելի տարածված, բայց կարևոր մասը գրքի մնացորդ շուրջ հայ 200 էջ են այդ գրքին։ Այդտեղ առկա են 450-ից ավել լուսանկարներ, վերցված հայկական մշակույթի բեկորներ, խոնարհված եկեղեցիներ, կանգուն եկեղեցիներ և այլն, որոնք այսօր գտնվում են աշխարհի, Արցախի ադրբեջանցների գրակողմից գրաված տարածքում, որոնց լուսանկարները եղել են մինչև հիմա, սրանից հետո չգիտենք ինչ կլինի, հայտնի չէ ինչ կլինի։ Բայց այս լուսանկարները, որ տեսնեք գրքի մեջ, ամեն լուսանկարի տակ կա այդ տեղի անունը, անուն այդ հուշարձանի անունը, եթե Խաչկարի Բեկոր է նույնիսկ անունը կա, և տեղադրված է դրա աշխարհագրական կոորդինատը, այսինքն աշխարհում ով որ ուզենա, այսօր կարող է գնալ այդ տեղը տեսնել։ Հետևաբար մի քիչ կդժվարացնի դրանց ոչնչացնելու նպատակները և միջոցները ադրբեջանի ձեռքում, որոնք շատ հանգիստ ձևով նրանք կարող են անել, նրանք անցյալ ունեն։ Երբ 2003 թվականին արդեն սկսել էին ջարդել ջուղայի խաչքարերը, որոնք ադրբեջանի Նախիջևան մասում են գտնվում, այդ ընթացքում նամակ Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը բողոքեց
Ադրբեջանի դեսպանին թե լսեր ենք այսպիսի մի բան կա, ոչնչացնում են մեր ձեր հայկական հուշարձաններ։ Պատասխանը եղավ գրավոր պատասխանը, որի պատճեն ես ունեմ, եղավ այն, որ այդ հուշարձանները աղվանական են առաջին հերթին։ Եվ երկրորդ, լինելով սեյսմիկ գոտում, նրանք ոչ ոք չի ոչնչացրել, պարզապես տապալվել են երկրաշարժանի պատճառով։ Նրանից մեկ տարի անց հուշարձանները ադրբեջանի բանակի միջոցով ջարդվեցին, լսվեցին Արաքսը, կամ էլ որպես շինության մատերիալ տեղափոխվեցին դարդարան գործածելու տարբեր տեղերում։ Ահա ադրբեջանի Արաքս սխրագործությունները վեր ժամանակներից էլ տեսանք կանաչ ժամի ոչնչացումը Շուշիում իրանց գտնված տարածքում։ Իսկ վերադառնալով առաջին, եթե ադրբեջանը պնդում է, որ այդ խաչքարերը ադրբեջանական իրենց նախնիներինն էին, ավաններ էին, ինչու ոչ ճաստել ձեր ժառանգությունը։ Առավել ինվես պիտի պահեն։ Դա հասկանալի երևույթ չէ, ուրեմն ինչ որտեղ, ինչ մեր բան սխալ է։ Շատ կարևոր է այս գիրքը հրատարակել է, որպեսզի գոնե կարևոր գրադարաններում գտնվել մարդիկ հնարավորություն ունենան տեսնելու, կարդալու և այդ գիրքը հետազոտելու, տեսնել ինչ կար որպես հայ ժառանգություն, հայկական ժառանգություն։ Բայց ինձ կներեք, եթե ես մի քիչ, այսպես ասած, թերահավատ լինեմ այն բանի, որտեղ գիրքը բավական է մեր իմացածը ցրելու, մեր դատարանը։ Գիրքը շատ կարևոր է, ամենակարևորներից է, բայց այսօրվա աշխարհում, տեղեկատվության աշխարհում, ինչպես պարոն Խզմալյանն ասել, մենք հետ ենք ձեռնարկել։ Ձեզ մեր օրինակ ասեմ ադրբեջանի տեղակտուական իրենց ակտիվություններից։ Նրանք ունեն հեռուստակայաններ, որոնք անգլերենով ցրում են իրենց ծրագրածներ, իրենց կարծիքը հայերի մասին եւ այլն։ Եվ անցյալ ամիս Շուշի Գորիս քաղաքը այցելած ճապոնացի տուրիստը, հյուրանոցի Հայաստանը պտտելուց եւ շատ սիրելուց հետո սահմանելուց հետո եկել էր հասել Գորիս եւ հարց էր տվել հյուրանոցի տնօրենին։ Դե ես մի հարց ունեմ, հայերը ինչպես են ծրագրում ոչնչացնել 8 միլիոն ադրբեջանցի։ Դա ադրբեջանի պրոպագանդի արդյունք է, իսկ մենք նրա դեմը ոչինչ չունենք։ Ես մեր իշխանություններին մի առաջարկ պիտի անեմ, իսկ ներող ամետ ունենք, եթե մենք օտար լեզվով արբանյակային ծրագրեր չունենանք, մենք օր այսօր ադրբեջանից հետ ենք։ Գիրքը շատ կարևոր է, մասնագետները կվերցնեն, կկարդա, եթե 1000 օրինակ գիրքը ցրվել աշխարհով մեկ, կկարդա 10,000 հոգի, 100,000 հոգի, իսկ հեռուստականանը գնային միլիոններ, գնային միլիոններ։ Ես առաջարկում եմ մեր իշխանություններից, մենք կարիք ունենք օտարալեզու հեռուստային կայարանի, որ մեր իմացածը, մեր իրականությունը սփռենք աշխարհով մեկ։ Թե չմենք ուզում ենք օտարները մեզ օգտակար լինեն մեր քաղաքականության մեջ, մեզ օգնեն և այլն, բայց իրենց իրական տեղեկությունները, որ մենք ունենք, չենք փոխանցում, իրենք գրավոր ձևով, դա պիտի հեռուստային կանալներում լինի։ Իմ առաջարկը սա է, որ նման գրքերը, որ շատ արժեքավոր գրքեր են, նաև տեղադրվեն նման կանալների մեջ, այդտեղ խոսակցություններ լինեն, ներկայացնել լինի նման գրքերը միջազգային շուկային, միջազգային հանրության։ Շատ շնորհակալ ձեր ուշադրության համար եւ վերաբերեմ Ռաֆին խոսքը շարունակել։ Ես Ձեզ նախ վերովարիքից շնորհակալություն եմ հայտնում այս գաղափարի համար եւ այս նաև այս գաղափարը իրականություն դարձնելու համար, նաև շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, որոնք այս գրքերի ընդրության մեջ այս կարևոր նախաձեռնության եւ այս կարևոր գրքերի հավաքածուն ընդրելու մեջ, որտեղ ես կարծում եմ, որ դիմորդները շատ են եղել եւ հանձնաժողովը ժողովը կարողացել է ընտրել այսպիսի 5 հրաշալի գիրք, որի համար շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ նաեւ հեղինակներին եւ աշխատակազմերին եւ բոլորին, որոնք ընթերցելու են այս գիրքը։ Մենք մեր գրքով, որը վերնագիրը Արցախի վտանգված
ժառանգության, հայկական քրիստոնեական ժառանգությունն է։ Կարող եմ նաև ես ցույց տալ։ Ուրեմն այս գիրքի հիմնական մեր նպատակը եղել է մի անգամ ևս վերանել հայկական վտանգված հուշարձանների խնդիրը։ Իրականում մեր գոթողները ավելի քան 100 տարի է ոչնչացվում են իրարահաջորդ թուրքական իշխանությունների կողմից։ Արդեն ավելի քան 30 տարի է իրարահաջորդ ադրբեջանի իշխանությունների կողմից։ Մեր և միջազգային քաղաքագիրտ հանրության վերելյության պայմաններում Թուրքիան արդեն հաջողացրել է ոչնչացնել մեր հուշարձանների ավելի քան 99%-ը։ Նաև անպատճելիությամբ խրախուսված իր փորձը, եթե դա փորձ համարենք, իր փորձը արդեն փոխանցել է Ադրբեջանի Հանրապետության և իշխանություններին, և նրանք այսօր է դա իրարում են։ Հետևաբար վտանգված է մեր հուշարձանների, բոլոր հուշարձանները, որոնք գտնվում են Ադրբեջանի տիրապետության կամ ոստողության տակ։ Եթե Ադրբեջանը հաշվեհարդար է տեսնում քարերի նկատմամբ, որոնք ոչ մի իրավունք չեն պահանջում, ապա նա ինչ կանի այն հուշարձանները ստեղծող ժողովրդի նկատմամբ։ Ես մի փոքր առաջ գրքի մասին մի քանի տեղեկություններ տամ, և մենք պատրաստել ենք ֆիլմ անգլերեն լեզվով, ամբողջությամբ օգտագործվել է գրքի նախաբանը, և օգտվելով նաև Արիտից շնորհակալություն եմ հանդրում Պարկե Ֆրանգյանին այդ տեսահոլովակը պատրաստելու համար, նաև մեր բոլոր մեր գործընկերներին, մեր աշխատակիցներին, որոնք իրականություն դարձրեցին, որովհետև այստեղ երևում է վերջում հեղինակը, բայց իրականության մեջ այս գիրքը, իր պատրաստության ընթացքը ավելի քան 30 տարվա վաղեմությամբ է, որովհետև և կան այնպիսի լուսանկարներ և այնպիսի նյութեր, որոնք հավաքված են այս անցած 30 տարիների ընթացքում, բոլորը նշված են հեղինակները և ովքեր են այդ գործը իրականացրել։ Ուրեմն գիրքը երկու մասից է բաղկացած հիմնականում, առաջին բաժնում նախաբան է, նախաբանում մենք տեղադրել ենք այն բոլոր գերձիկները, որոշակի չափով այն գերձիկները, որոնք իրենց մենք պարզունակ են, բայց Ադրբեջանը շատ է գրպնում դրան, և հետևաբար ինչքան շատ ես գրպնում, ինչ-որ որոշ մակարդակի հասարակության մեջ, դա ինչ-որ ընդունելի է դառնում ոչ մասնագիտական հասարակության մեջ։ Եվ այստեղ մենք այդ պարզունակ, թեկուզ այդ պարզունակներին փորձել ենք փաստարկող պատասխաններ տալ, փոքրիկ պատասխաններ, որ չզարավերնենք նաև ընթերցողին, և նաև ֆիլմի ընթացքում կտեսնեք այդ պատասխանները, անշուշտ նաև բոլորը փաստագրված QR կոդերով, որ հնարավորություն լինի նաև այդ մտնել և տեսնել այսօրվա հնարավորությունները օգտագործելով, տեսնել այդ ինչ որ մենք գրում ենք ճիշտ է, իրական է, որտեղ մենք այնտեղ նաև խոսում ենք Ադրբեջանի գերձիկների մասին, որոնք այսպես ներկայացվում են, բայց անհիմն որևէ մի փաստարկ չունենալով, մենք այստեղ պատասխանում ենք և նաև ցույց ենք տալիս փաստարկները, որ հավասարության սկզբունքը չլինի, որտեղ Եվրոպայում շատ է հնչում այդ հավասարության սկզբունքը, դուք էլ արել եք, իրենք էլ արել են, և այսպիսի խնդիրներ, մենք փորձում ենք այս ամեն ինչը պարզեցնենք և ներկայացնենք այդ հարթակում, որ այդ նույնության սկզբունքը երբևէ չիրարվի։ Անշուշտ այստեղ մենք նաև ցույց ենք տալիս անցած 30 տարիների ընթացքում, թե Ադրբեջանը իր տարածքում գտնվող, մինչև 44-օրյա պատերազմը, իր հսկողության տակ գտնվող հուշարձանները
ինչ է արել նրանց նկատմամբ, լինի Նախիջևանում, լինի Հյուսիսային Արցախում, լինի այդ տարածքներում, ինչպես է ավերել, ինչպես է հեղաթուրում պատմությունը, ինչպես է քերում արձանագրությունները եւ դրանք ավանական ներգրավում, այս ամբողջը եւ նաեւ հայտարարությունները 44-օրյա պատերազմից հետո, թե ինչպես մշակույթի նախարարության եւ նախագահի վերանից շուրթերից այնպիսի արտահայտություններ են հնչում, որ հայր չի նույնիսկ փողոցային Parabasharum, efor, kes, Susanagarnerov, Switzerland, Dalis, Ișor, Ail, Vrastani, Berti, Minnegar, Eva Inderitz, Michas Gain, Hanuchan, Bocenano, vor Arsahum, cam Ait Tarasnerum, Haiera, Amende Hachkaren de Vadre, vor Haiat Slen Ait Tarasner, cam Nahagai Beranitz, efor Arta Haidume, vor Tasniotero, Dari Haieren, Arsana Cruciuna, fake e, e bine că ce Այսինքն այս ամբողջ բոլորը ներգրավում ենք եւ դրանով մենք հաստատում ենք, թե ինչի ենք վախենում, որ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի հսկողության տակ անցած հայկական հուշարձանները ինչի ենք վախենում նրանց ճակատագրի համար։ Այժմ տեսնենք ֆիլմը։ Սիրով փոխանցում եմ Իվանագիտական դպրոցի տնօրեն պարոն Վահե Կոպիկյան։ Ցավում եմ, որ գրաֆիկի պատճառով փախտում եմ, դրանով չկարողացա ներկայանալ պարոն Գարչյանի խոսքին։ Ֆիլմը անկասկած տպավորող էր, անկասկած ավելացնում է գրքի արժեքը։ Մենք շատ լավ հասկանում ենք օդիո-վիզուալ օժանդակությունների դերը, մենք հասկանում ենք ֆիլմերի դերը ընդհանրապես որևէ միտք տեղ հասցնելու գործում, եւ այդ առումով կարծում եմ գալիս է լրացնելու գրքի բովանդակությունը եւ գիրքը ավելի ներկայացնելու է դարձնում։ Ինչի համար շնորհավորում եմ գրքի հեղինակին եւ ֆիլմի հեղինակին եւ այս գործի համար։ Ինձ համար իհարկե շատ պարտավորեցնող եւ պարտավոր է որևէ խոսք ասել մատենադարանում այս պատերի ներքո։ Ինձ համար շատ հաճելի է խոսել հայ մշակույթը հանրարճակող ծրագրի շրջանակներում, առավել եւս ինձ շատ հոգեհարազատ Արցախի թեմաներում։ Թեմաներով, երբ որ մենք խոսում ենք այս տեսակների մասին, հաճախ ասում ենք կարևոր է միջազգային հանրությանը ներկայացնելու համար եւ այս տեսակ բարակապակցություններ ենք օգտագործում, անկախ միջազգային հանրություն, միջազգային ընտանիք, չգիտեմ, միջազգային իրավական ակտեր եւ այլ եւ այլն, բնականաբար բոլորիս մոտ հարց է ծագում այս պայմաններում, երբ որ բոլորս այսքան հիասթափված ենք մեզ այդ իրադարձություններին, միջազգային հանրության արձագանքներից կամ այն արձագանքից, որ մենք կակնկալ ենք տեսնել, արդյոք այս տեսակ նախաձեռնությունները ունեն այն արժեքը, ունեն այն նշանակությունը, որ մենք կուզենայինք, որ ունենային, եւ արդյոք գիտական ուսումնասիրությունները, հետազոտությունները օգտակար են կամ բավարար են մշակութային ժառանգությունը պահպանելու, հանրահռչակելու, պաշտպանելու համար։ Հասկանալի է, որ ոչինչ չի կարող փոխարինել քաղաքական իշխանության հուշարձանների ժառանգության վրա, ոչինչ չի կարող փոխարինել քո զինված ուժերի ներկայությունը, եւ այդ առումով բնական է, երբ որ ծիծեռնավանքը, գրչավանքը, դադիվանքը, Շուշի ռազմաչեցոցը, կանաց ժամը, կատարոյի վանքը եւ մյուս մեր հայտնի բանկերն ու եկեղեցիները, մեր ամրոցները, միջնադարին եւ կամուրջները գտնվում էին պաշտպանության բանակի եւ հայոց զինուժի հսկողության տակ, բոլորովին այլ կարգավիճակ ունեին եւ մենք այդ մտահոգությունը բնականաբար չունեինք, բայց արդյոք ինքնիշխանությունը բավարար է ունեցած ժառանգությունը պահպանելու և լավագույնս ծառայեցնելու համար քո ժողովրդի շահերին, քո պետության շահերին և մարդկության շահերին։ Կարծում եմ, որ անհրաժեշտ պայման է, բայց մեկ այլ պայմանն է այդ ժառանգությունը ուսումնասիրելը, չափագրելը, ներկայացնելը, սերունդներին փոխանցելն է,
մի գործ, որ այդքան հաջող կերպով անում է հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամը եւ նրա ղեկավարները։ Ես կարծում եմ, որ սա գործ չի, որ այս հիմնադրամը անում է, սա ուղղակի առաքելություն է, եւ ցանոթ լինելով այդ մարդկանց, ես կարծում եմ, որ նրանք ուղղակի առաքելություն են իրականացնում, ցանոթ լինելով դեռևս պարոն Արմեն Հախնազարյանին, ում ինձ ծանոթացրել է պարոն Գալչյանը, ցանոթ լինելով համագործակցելով Սամվել Կարապետյանի հետ, ցանոթ լինելով համագործակցելով պարոն Պորտոշյանի հետ, ես կարող եմ ասել, որ այս մարդիկ ուղղակի նվիրյալներ են եւ մյուս աշխատակիցները նրանց գործընկերները, եւ նրանց աշխատանքը պետք է արժանավին գնահատել եւ մեզնից պահանջում են զուտ երախտիքի եւ գնահատանքի խոսքեր եւ նաեւ աջակցություն, մեր աջակցությունը նրանց։ Ինձ համար շատ կարեւոր են նման գրքերի լուսանցայումը, հանրարճակումը, հատկապես բնականաբար միջազգային հանրության համար մատչելի լեզուներով, օտարներին ներկայացնելու առումով, որտեղ այս գրքերը դեր ունեն և մեր պետության մեջ, մեր ժառանգությունը մեզ համար պահպանելու գիտակցության համար և օտարներին ներկայացնելու համար։ Ինձ համար կարևոր է նաև, որ գիրքը, որ այսօր ձեզ ներկայացվում է, ոչ միայն անդրադառնում է ներկային, այլ ինչպես նաև ֆիլմը տալիս է պատմական համատեքստը, ցույց է տալիս Նախիջևանի օրինակով, մյուս օրինակներով, թե հայոց այդ հողերի վրա դարերով ապրած և ապրող հայ ժողովուրդը կամ մի մասում ապրած այժմ դժբախտաբար չապրող ժողովուրդը ինչ ժառանգություն է ստեղծել հազարամյակների ընթացքում, ինչպես է պաշտպանել այդ ժառանգությունը, ինչպես է պահպանել, ինչպես է փոխանցել իր սերունդներին, և ցավոք մի մասում այժմ ժամանակավորապես հանձնել է ուրիշին, որոնք և վտանգված են, և այդ վտանգի դեմը առնելու համար այս գրքերը շատ մեծ նշանակություն ունեն։ Մենք պետք է գիտակցենք, որ այս ոլորտը այն ոլորտն է, որ միանգամից արդյունքներ չի տալիս, սա այն ոլորտն է, որ կաթիլ մենք պետք է ուղղակի կուտակենք այս ինֆորմացիան, այս տեղեկատվությունը, այս ապացույցները, ժամանակին դրանք որպես արդեն անհետքելի բազա ներկայացնելու համար, այլև որպեսի հասնենք այնպեսի իրավիճակի, որ կարիք չունենանք արևելքում որևէ բան ապացույց ներկայացնելու։ Այս ապացույցները պետք է այնքան կուտակվեն, որ երբ որ ժամանակը գա, մենք այլևս արդարանալու կարիք չունենանք։ Ես ձեզ ցանկանում եմ ասել, որ ինչ որ մի առումով ես չէի ցանկանա, որ այս գիրքը լիներ, ես չէի ցանկանա, որ մենք խոսենք մեր վտանգված ժառանգության մասին, ես կցանկանայի, որ մենք խոսենք մեր ժառանգության մասին, ժառանգության խնդիրների մասին, պահպանության, դրանք առանցքից շատ են, անգամ այն մեր երկրում մենք շատ ունենք ժառանգություն, կարող ենք պահպանել դրանով, այդ պահպանելու և սերունդներին փոխանցելու համար շատ մեծ գործ ունենք անելու, բայց մենք նաև պետք է գիտակցենք, որ թե հաղթած պետություն լինելու, թե պարտված պետություն լինելու դեպքում մեզ անհրաժեշտ են թե գիտությունը և թե դիվանագիտությունը, և մենք չենք կարող որևէ մեկի դեպքում դադար տալ և չզբաղվել ոչ գիտությամբ, ոչ դիվանագիտությամբ, դրանք ձեր ձեռքի պետք է կարողանան գնալ առաջ, և մեր խնդիրն է այսօր, որպեսզի մենք կարողանանք այնպես անել, որ մեկս մյուսին օգնենք գիտությանը դիվանագիտությամբ, դիվանագիտությանը գիտությամբ, որպեսզի գա մի պահ, որպեսզի երբ մենք կտեսնենք հիմնադրամի և պարոն Պորտոշյանի և մյուսների հրատարակած գրքերը ազատագրված հայկական ժառանգության վերաբերյալ։ Շնորհակալություն և շնորհավորություն ձեզ։ Անչափ շնորհակալ եմ պարոն Բարդերյան քեզ համար, իդոք ինձ համար մեծ արժեք է ներկայացնում և ձեր խոսքը, և անհրաժեշտ մի խոսքը, որի համար ես նորից շնորհակալ եմ։